Միացրեք պարոն Խաչատրյանի խոսափը։ Պարոն Խաչատրյան, ձեռք մի տվեք։ Միացրեք, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ հաղորդման համար, որովհետև մոտ 150 եւ ավելի էջերի վրա կազմված իրականում կառուցվածքը եւ այլը շատ հետաքրքիր է ընդանալ այդ հաղորդմանը եւ համապատասխան իհարկե հետեւություններ են կանոն բոլորս։ Իմ հարցը մի քանի հարց ունեմ։ Բոլորս նոր էլ պարոն Արշակյանը ասեց համակարգված բնույթ է գրել կոռուպցիան Հայաստանում։ Վերջ այդ համակարգողները հույս կա, որ կբացահայտվեն ու պատասխանատվության կկանչվեն, եթե կոռուպցիան կրել է համակարգված բնույթ, հավանաբար եղել են համակարգողներ։ Երկրորդ հարցը, ես մեր հանձնաժողովում մեր հարցը ձեզ տվեցի, հարգելի գլխավոր դատախազ, Արթուր Վանեցյանը, երբ որ ազգային անվտանգության ծառայության պետ էր աշխատում, ասուլիսում լրագրողների ներկայությամբ մի լավաշ բացեց, ասեց, սա Ռոբերտ Քոչարյանի անօրինական գույքն է, այդ թվում կաշառքներ, 5 միլիոնի բնակարաններ եւ մինչեւ իսկ խոստովանեց, որ եթե Ռոբերտ Քոչարյանը իշխանություն ստանա, իրեն կգնդակահարի։ Հիմա Արթուր Վանեցյանը ստախոս էր, թե եթե դա ճշմարտություն է, ի՞նչ է դրա շարունակությունը, որովհետեւ մարդիկ դա տեսել են։ Հաջորդ հարցս վերաբերում է հետեւյալի։ Եթե մարդը ապստամբություն է նախապատրաստում Հայաստանում, դրա մեջ հանցակազմ կա, թե դա իր իրավունքն է, ուրեմն նախապատրաստել ապստամբություն, որովհետև ես սկզբից լուրջ չէի վերաբերվում, բայց այն ինչ որ դուք եք թվարկում, ես արդեն պատկերացնում եմ, ովքեր են ուզում ապստամբություն լինի Հայաստանում, ելնելով այն գույքից, որից իրենք ստերևույթին ձեր շատ լավ աշխատանքի արդյունքում կզրկվեն և դա կլինի արդարացի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Երկրորդ հարցը, որը վերաբերում է կոնկրետ անձի գույքին, պետարևականի նիստի քննարկման ժամանակ էլ, հիմա էլ կկրկնեմ, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը ուղղակի արգելք է արունակում և թույլ չի տալիս բացահայտել, թե վարչությունը որ անձի վերաբերյալ է ուսումնասիրություն իրականացնում։ Սա մի քանի հանգամանքով է պայմանավորված։ Առաջին հերթին հենց վարչության աշխատանքի արդյունավետությունն ապահովելու, որովհետև եթե մենք հայտարարենք, որ օրինակ ինչ որ անձի գույք ենք ուսումնասիրում, մեծ հավանականությամբ, իհարկե չխախտելով անմեղության կանխավարկածը, բայց այդ գույքը կարող է ուղղակի անհետանալ։ Էլ չեմ ասում, որ անձինք կարող են անհետանալ, լքել Հայաստանի տարածքը եւ այլն։ Գույքը կարող է օտարվել երրորդ բարեխիղճ ձեռքբերողների եւ այս առումով օրենքը շատ ողջամիտ պահանջ ունի չբացահայտելու եւ ձեր կողմից նշված պաշտոնատար անձի վարքագիծը առնվազն ոչ պրոֆեսիոնալ է։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչության աշխատանքների մասին մինչ տարվա ավարտը կարծում եմ ձեզ հետաքրքրող մի քանի հարցերի պատասխանները կունենաք, բայց դրանք նախապես երբեք չեն բացահայտվի։ Չեն բացահայտվի, որպեսզի մենք չխանգարենք դատախազության աշխատանքին և հնարավորություն չտանք այդ գույքերը ուղղակի Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս բերելու կամ երրորդ անձանց փոխանցելու, որտեղ երբ որ երրորդ բարեխիղճ անձանցա փոխանցվում, այս դեպքում էլ մենք մեկ այլ խնդիր ենք ունենում բարեխիղճ գործարարների և բարեխիղճ անձանց իրավունքներն ենք ստիպված ոտնահարում, հետո սկսվում են դատական քննություններ եւ այլ, եւ ըստ էության այն անձը, ով այդ ապօրինի գույքը ձեռքեր բերել, նա կներեք ջրից չոր դուրս է գալիս եւ երրորդ բարեխիղճ ձեռքբերողը հայտնվում է իրավական տեղապտույտի մեջ։ Համակարգային կոռուպցիայի առումով այո, համաձայն եմ ձեզ հետ, եւ յուրաքանչյուր կոռուպցիոն հանցագործություն, եթե հետևում եք դատախազության տեղեկատվական հոսքերին, չկա, գրեթե չկա կոռուպցիոն հանցագործություն, որը փողերի լվացման հոդվածը իր մեջ չներառի դատարան գնացած գործերով, եւ գործերը ձգտում են հաշվի առնելով նաեւ քրեական դատավարության օրենսգրքի փոփոխությունները, համագործակցության վարույթի առկայությունը, ձգտում են ավելի բարձր կանգնած պաշտոնյաների կողմից դրսևորած կոռուպցիոն երևույթները բացահայտելու եւ օրինակ միջին օղակների քրեադատավարական համագործակցության շրջանակներում հնարավորություն տալու այդ ավելի բարձր կանգնած համակարգային կոռուպցիան քրեայրավական մեխանիզմով ներկայացնելու։ Մենք հանձնաժողովի նիստի ժամանակ առիթ ունեցանք զրուցելու, կցանկանամ կրկնել, որ իրավական գործընթացը Հայաստանի Հանրապետության իրավական անվտանգության տեսանկյունից ամենաերաշխավորվածն է եւ իմ գնահատմամբ ամենաճիշտը, որովհետեւ մաքուր իրավական գործընթացները երաշխավորում են հետագայում
այդ թվում տարբեր միջազգային ազգաներում ընդդեմ Հայաստանի վճիռների կայացումը, որովհետև նույն գործընթացը, որը արվում է խելացի իրավական ձևաչափով, հետագայում փոքր հավանականություն ունի մեկ այլ դատարանի կողմից բեկանվելու կամ Հայաստանի Հանրապետությանը որևէ խախտման մեջ մեղադրելու։ Ապստամբության իրավունքի հետ կապված Տիկին Վարդապետյան, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար։ Եկեք այսպես պայմանավորվենք, էլի։ Մենք ժամանակը պահենք, որովհետև շատ են պատգամավորները հարցերով և փորձենք հաջորդ հարցերի ընթացքում, եթե անհրաժեշտ է, լրացնենք։ Ես կանդրադառնամ այս հարցին։ Արձագանք խնդրեմ։ Ես արձագանք չունենամ, որպեսզի ժամանակը հետ։ Շատ լավ։ Շատ շնորհակալ եմ։ Բայց շնորհակալ եմ։ Ապստամբության իրավունքի մասով պետական իշխանության դեմ ուղղված հանցագործությունները հստակ նախատեսված են քրեական օրենսգրքով եւ այս առումով նաեւ իշխանությունը զավթելուն ուղղված բռնի կոչերը, ապելության խոսքը, բռնության քարոզը, բռնության արդարացումը գտնվում են գլխավոր դատախազության հստակույն ուշադրության ներքո։ Մենք տեղեկատվական հոսքերին ենք հետևում եւ սոցիալական կայքերում եւ մամուլում եւ այն դեպքերը, որոնք առերևույթ պարունակում են այս բռնության կոչը, ատելության խոսքը եւ զավթման ուղված խոսույթը քրեարևական գնահատական են ստանում, հատկապես վերջին ամիսներին կարծես ակտիվացել է երևույթը եւ մենք օգտվելով քրեական օրենսգրքի կարգավորումներից վարույթների շրջանակում փորձում ենք հարցը զսպել եւ նաեւ իրավական գործընթացի միջոցով ինչու՞ չէ նաեւ պատժել։